Уважаемые коллеги, в настоящее время в зале судебного заседания по уголовному делу в отношении Валерия Пермякова продолжается допрос свидетелей по данному уголовному делу. Сам подсудимый в зале судебного заседания показания отказался давать, сославшись на статью 51 Конституции Российской Федерации. Это его право, предусмотренное законом Российской Федерации. И его письменные показания были зачитаны в зале суда. Пока процесс идет, перерыва не было. А сколько томов дела оно? 72 тома уголовного дела в отношении Валерия Пермякова. Сегодня будет приговор или нет? Сейчас рано уже еще судить, потому что судебное следствие не завершено. Сколько ему грозит вообще по этой статье? Я не готова сейчас сказать, потому что сложно. Сейчас суд после окончания судебного следствия перейдет к прениям сторон, и там уже гособвинение зачитает. Ну, по статье сколько ему? От скольких до скольких? Там по совокупности я сейчас не готова, потому что несколько только статей. По этой статье. Нет, там же несколько статей. Предъявлено обвинение по нескольким статьям. По дезертирству, по незаконному ношению оружия, сколько, да, и так далее. Сколько? Не готова, извините. Դա տվայության ընթացքում ակնհայտ էր, որ և մեղադրական կողմը, և պաշտպանական կողմը, և դատարանը շտապում էին, որպեսզի այսօր լիներ դատական ակտ, որովհետև նման ծավալի գործի պայմաններում մեկ օրվա ընթացքում դատական քննությունն ավարտել և հեռանալ վճռահատության դեռ դատական ակտի, որովհետև դատարանը հայտարարեց, որ հրապարակելու է նաև դատական ակտը, ըստ էության գրեթե անիրականանալի էր, սակայն բոլոր կողմերը փոխհամաձայնեցված հասան նրան, որ վերջին հաշվով լինի այսօր դատական ակտ։ Դատական նիստի ընթացքում բազմաթիվ տվյալներ մեզ համար պարզ դարձան, որոնք էական էին, մասնավորապես շատ հետաքրական էր համալիր փորձաքննությունների եզրակացությունները, դատահոգեբանական, հոգեբուժական, որով ըստ փորձագետների Պերմյակովը լիովին առողջ է, որևէ խնդիր չունի, ագրեսիվ չէ եւ այլն։ Այսինքն նման պայմաններում մենք ծանոթանալու ենք իհարկե քրեական գործի նյութերին, մեզ համար ուզում ենք պարզել, թե արդյոք պարզել են մոտիվը այդ դեպքում։ Այսինքն եթե Պերմյակովը առողջ է, ագրեսիվ չէ, ուստի եւ ակնհայտ անդրադառնական է, որ նա կարող էր 7 հոգու կյանք խլել, ուստի մոտիվը պետք է այլ լիներ։ Բացի դրանից մի շարք հանգամանքներ բարձվեցին այսօր դատարանում, որոնք մեր համար էական կլինեն հետագա քննության ընթացքում, որոնք այս պահին ուղղակի չեմ ցանկանա բարձրաձայնել։ Այսինքն եղան այնտեղ հնչեցին այնպիսի փաստեր կամ դիտարկումներ դուք արեցիք, որոնք հետագայում արդեն էական են և որոնք արդեն իսկ մեր մոտ միջնորդությունների տեղիք են տվել և մենք միջնորդություններ ենք հանդես գալու, որպեսի հայկական կողմը առնվազն գոնե փորձաքննություն նշանակի, կրկնակի և պարզի, թե արդյոք իրականում Պերմյակովը լիովին առողջ է և որևէ խնդիր չունի, որտեղ այստեղ այլ խնդիր կա, որ ռուսական կողմը ակնհայտ գրգռված է, որ Պերմյակովը լրիվ առողջ լինի, որովհետև այն պարագայում, երբ որ նա որոշակի խնդիրներ ունի և զորակոչվել է, ավելին զենք է նրան տրամադրվել, ապա մի շարք անձինք պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության և ուստի ռուսական կողմը ակնհայտ գրգռված էր, որպեսզի լինի նման փորձագետի եզրակացություն, որ Պերմյակովը լիովին առողջ է։ Եթե առողջ են նոյությամբ կրկնում, ուրեմն պետք է լինի այլ մոտիվ հանցագործության կատարման համար, որը հայկական կողմը պարտավոր է հայտնաբերել։ Դատարանի դալիճում պարզ դարձավ, թե Պերմյակովին որտեղ են գտնել, ձերբակալել։ Ըստ հրապարակված նյութերի, իբրև հայ-թուրքական սահմանում, նշեմ, որ դատարանում լսելի չէ շատ հանգամանքներ, շատ դժվար էր լսվում, ուստի որոշ փաստեր մեր համար այդպես էլ պարզ չդարձան, այդուհանդերձ շատ տարօրինակ էր Պերմյակովի պահվածքը, որը իրեն պահում էր այնպես, կարծես իր դատը չլիներ, դատական նիստի ընթացքում քնում արթնանում էր և ակնհայտ պասիվ էր իրեն պահում, նույնությամբ կրկնում, կարծես իր դատավարությունը չլիներ։ Ձեզ մոտ դատի հետևելուց հետո
ձեզ մոտ վստահություն առաջացավ, որ պերմյակովը մենակ է եղել կամ նման հանգամանքներ է։ Սա ազատավարության ընթացքում չէր, հնարավոր չէր պարզել, որովհետև նախաքննական նյութերը երբ որ ամբողջությամբ կտրամադրվեն եւ մենք կծանոթանք, նոր կարելի է դրա մասին խոսել, որովհետև հիմա այս դատավարության ընթացքում դա պարզել ուղղակի անհնար էր։ Նաև նկատի ունենալով այն հանգամանքը, որ Պերմյակովը ընդհանրապես նույնիսկ չխոսեց, որպեսզի իր ցուցմունքի ընթացքում մենք կարողանանք, որովհետև նա հրաժարվեց ցուցմունք տալ, հրաժարվեց ընդհանրապես ճառից իրավունքից օգտվելուց, ուստի մեծ համար նույնիսկ հասկանալի չէր, թե իր ցուցմունքները, որոնք հրապարակվում էին, դրանք արժանահավատ են, դրանք արժանահավատ չեն, որովհետև երբ որ անձը ցուցմունք է տալիս, նման պարագայում նույնիսկ կարողանում ես ասել, թե նա սուտ է խոսում, թե ճիշտ։ Նա նույնիսկ դա չարեց եւ նորից եմ կրկնում, ամբողջ դատավարության ընթացքում նա ուղղակի пассивն է ստացել, ավելին քնում արտանանում էր։ Իրավական տեսանկյունից մենք իրավունք ունենք պահանջելու դատական գործիքները, որոնք եղել են հավատալի։ Սպանության վերաբերող մասերով միանշանակ, մյուս մասերով, որոնք կարող են վերաբերվել սպանությանը որոշակի առնչություն ունենալ։ Հիմա երբ որ արդեն մեզ որոշակի տվյալներ հայտնի են այս գործից, նույն որոշակի, որովհետև նրանք հրապարակում են այն, ինչ որ իրենք էին անհրաժեշտ համարում, ընդ որում ասեմ, որ այս դատավարությունը շատ բացասական տպավորություն թողեց մեր վրա այն իմաստով, որ ուղղակի այս արագությունը եւ նաեւ պահվածքը մեղադրողների եւ մյուսների ակնհայտ երևում էր, որ այստեղ ուղղակի իրավական դաշտից շատ հեռու են, ու ես շատ ուրախ եմ, որ գոնե իրենք նաեւ սպանության մասը չեն քննելու, որովհետեւ եթե նման կերպ պետք է քննեին նաեւ սպանության մասը, արդեն հասկանալի է, որ ընդհանրապես հավատ չեր ներշնչում։ Ձեր կարծիքով ո՞րն է այս արագացված հասկի պատճառը, պատասխանը կար մեղադրողի ճառում։ Երբ որ մեղադրողը սկսեց նրանից, որ Պերմյակովի կատարած հանցագործությունը ըստ էության սեպ է խրում հայ-ռուսական հարաբերություններում, վստահությունն է խաթարվում եւ այլն եւ այլն, այստեղ արդեն հասկանալի է, որ ռուսական կողմը ուղղակի ուզում էր ցույց տալ, որ մենք արագ կարող ենք իրեն դատել եւ ըստ էության նա կընդարկվի պատասխանատվության իր կատարած հանցանքների համար։ Եվ դա էր պատճառը, որ նաեւ նա պատճառաբանեց, որ ինքը մեծ պատժաչափեր է, բարձր պատժաչափեր պահանջեց։ Ինչքան պահանջեց, եթե ես ա վերջնական հաշվով 10 տարի ազատազրկում պահանջեց։ 3 այո, մասնակի գումարման սկզբունքով, որովհետև 7 եւ 3 տարի պահանջեց ամեն հանցակազմով եւ վերջնական պատիժ խնդրեց 10 տարի ազատազրկում։ Շնորհակալ եմ։ Ստասալ օգտյան գործը այդքան էլ դրանից ավել երևի չկա լինի։
ինքնակազայնի իրանց ամենաբարձր բանով ինձ թվում է դադեց ինքնասալուցիալ տմնա մեր գործը սպանության նայ քիչ կերնի հուսում եմ որ աշտարակություն կերնի իսկ այն որ հայկական իր արժանի պատվի այն որ հայկական կողմն սպանության մասը քննելու է ինչ որ առումով ավելի փոխանք չի ձեր անում որտեղ շատ է խոսում որ հա Եթե ռուսական կոմը քնի կարող է Չէ, ռուսական կոմը ինձ թվում է իրավունքի չունի, ինքը իր արդեն դա դարից, բայց եթե պետք է աներ, իսկամ չէր առանձնացնի առանձին առանձին, միանգամից կաներ, այդ արդեն ուրիշ արձագանք կուտեր, բայց եթե պետք է առանձնացնել, ուրեմն առանձին դատաբարություն բերնի, այլ ուրիշ բան, ուրիշ այլ կերպ չէի մտածել։ Դե գոյեմ, հա, իհարկե գոյեմ, կոնե հայկական դատարանում կքննեն կգիտենանք էլի չնայած ինձ թվում էլի նույն ձևի իրա դեպիլ այդ դեպիլ տեսքը բդի ընտունեինք ոչ մի արձելի նույն ձևի ինձ թվում է պատասխան տվող էլ չէ ինչ որ կան գրվածները թարգմանություններից պդի բացահայտվի այդ ձևի պդի գործը կատարվի էլի ես չեմ հավատում ուզում է աշխարհը փուլ կա ես չեմ հավատակյանում ինքը մենակ հնարավոր չի ես կամ բան աներ ես հավատում ինքը ասում է մտա վախեցա սկսեցի կրակել քիչքա մի անգամ ջուր էր խնդրում մյուս անգամ հակուստի համար է մտել մյուս անգամ գումարի համար է մտել տարբեր բան են բայց երբ որ ես ինչ կան ուզում է ասեմ չեմ հավատում ինձ մեկ օգնում արդեն կհարցնեմ ունեք ինչ որ մեկին կասկածում չկա նման բան Ոչ գիտենք, ոչ ունիք մենք ճշնամ են, ոչ այդ ընտանիքն է ունեցա ճշնամիներ, որսենք եսիմ ինչ ձևի ոխակալություն լծված են, որ այդ երեխեքին նույն ձևի սպանեցին, վերացրեցին։ Ձեզ տարօրինակ չորած մեղադրողի բանվածքը, որը դորմոցից բարձրացած է, ընդհանրապես հարցեր չառաջացան։ Ինչպես դա կարծեք։ Կարծես հարցեր ոչ մեկի մոտ էլ չէին առաջանում, ոչ մեղադրող կողմի մոտ, ոչ պաշտպանական կողմի մոտ, իրենց համար կարծես ամեն ինչ պարզ էր եւ իմ մոտ տպավորությունն էր, որ մեղադրող կողմը ուղղակի եկել էր ասելու, որ դարավոր բարեկամությունը ռուս հայ ժողովրդի պետք է շարունակել եւ այլն եւ իրենք պատրաստ են Պերմյակովին դատելու միայն թե այդ բարեկամությունը կարծես ուղղակի նույնիսկ հրապարակություններում կային որոշակի հակասություններ մեղադրող կողմը որ շահագրգռված դրված դիներ դրա շուրջ բարձրաբանումներ ստանալու ու հնարավորպես նոր կարծես թե չէ դա դրվեցել այո ոչ մեղադրող կողմը ոչ պաշտպանական կողմը ոչ դատարանը նրանց նպատակը այսօր դատական ակտի կայացումն է